Լավ եք, մենք նույնպես լավ ենք, սկսում ենք նոր վլոգ, էլի դրսերից ինչպես միշտ, ես նույնիսկ դուրս եմ գալիս, նոր սկսում եմ ինչ-որ բան նկարել, տանը ինձ ոչինչ չի մոտիվացնում վլոգ սկսելու, չարած ես էլ այդպիսին եմ, եղանակը ահա որ շոգել է, դրանից բխում է իմ այսօրվա սանրվածքը, երկու պոչ եմ կապել, վերջին անգամ երկու պոչ հավանաբար կապել եմ դպրոցում, չեմ էլ հիշում արդեն, գալիս եմ մազերը, եւս հուսել եմ, սենց գլխին կպած, վերջերը շատ ասիրում, որ տենց հուսում եմ մազերը, համ չի շոգում, համ էլ պնդում է, որ տենց քնի ու հաջորդ օրը այդ սանրվածքով գնա դասի, քանի որ մի 30-40 րոպե տևում է, մինչև հուսում եմ, առավոտյան բնականաբար 40 րոպե շուտ չենք արթնանում, որ սանրվածք անենք, հիմա արդեն երեկո է, մոտավորապես ժամը 8-ն է, ճիշտ է դեռ լույս լույս է ու արև, այնպիսի տպավորություն է, որ ցերեկ է, բայց թեթև քամի է խաղում, ու այս հաճելի եղանակը սկսվում է սենց 8-ից հետո, 8-ից 10-ը, այս սենց լույս է ու հով հաճելի, տնից դուրս գալու եղանակ իսկական, ու քանի որ եղանակը վաղվանից ավելի է շոգելու, ջերմաստիճանը ավելի է բարձրանում, այսօր որոշել ենք գանք զովացուցիչ առևտրի, գնենք ամենատարբեր տեսակի ջրեղեն, ջուր, ջերմուկ, նմանատիպ հաճելի բաներ, սառույց, ավելի ճիշտ սառույցի տոպրակ, որ սառույց ունենանք, հիմա ունեմ տենց ֆորմաներով, բայց դա չի երիկում, անդհատ պետք է լսնել նոյս դնել, մի քանի հատ էլ տոպրակներ կառնեմ, այդպես մեկ անգամն է օգտագործում, որ շատ սառույց պետք գալու դեպքում այդպես օգտագործենք, մի խոսքով լավ բաներ, սառը հաճելի, ինչը որ մեզ կհովացնի այսօր եղանակին, այսօր Տիկոն արդեն հասցրել է լինել ռուսական խանութում, ասեցին խաղողակ շատ ենք սիրում, բայց սո աշխարի վերջը չէ։ Իհարկե, եթե ինձ մնա, ես օրը մի երկու երեք հատ ուտեմ, տարբեր համերի են ընթացքը, բայց մեկ-մեկ աշխատում եմ ինձ մի քիչ սուսպեմ, էլի համով սուպեր, էլի լավաշ, ու համով մեր ֆերշի, ես մեր ֆերշիքները շատ լավն են։ Այստեղ ինչ-որ մենյու խաղողակը ուրիշտում ինչպես հասկացաք գնելը աշխարի պաղպաղակը, ինչին ես ամենևին դեմ չեմ, որովհետև շատ շատ եմ սիրում ու այս ամառը ոնց որ մի տեսակ արդարացում է մի պաղպաղակ ուտելու, իբր շոգ է, սառը պաղպաղակը հաճելի է, բայց իրականում իմ համար կապ չունի, ամառ դմեռ, ես պաղպաղակ շատ շատ եմ սիրում, մենք արդեն մտանք խանութ, մեկը Տիկոյի հետ պայմանավորվել էինք, որ մենք մի կես ժամ շուտ դուրս գանք, ես ու Վայուշը, շուտ գայինք սկսեինք առևտուրը, մինչև ինքը գար, որովհետև ուշ էր վերջացնելու գործը, բայց քանի որ ես անուղելի եմ ու 5.5 տարի է անցել, բայց ես շարունակում եմ էլի նստել հակառակ ուղղության ավտոբուսներ ու գնալ լրիվ ուրիշտեղ ու 1-2 կանգառը հերիք չի, որ ես հասկանամ, որ ես հակառակ ուղղությունն եմ վերցրել, թե մի 3-4 կանգառ գնամ, նոր ուղեղը սկսի աշխատել, այդպես գնացինք հակառակ ուղղությամբ, հետո իջանք, մյուսը վերցրեցինք, այդ ընթացքում մի 5-10 դեկոր սկսեցինք ու արդյունքում ինքը մեզանից շուտ հասավ, ժանոցը ահավոր մարդաշատ է այսօր, խանութը ահագին ուշուշ են գալիս, նախընտրում եմ ավելի շատ փոքր խանութների ծանել առևտուրս կամ այն խանութներին, որոնք մեզ կպածեն, մոտ են, այս մեկը մի քիչ էլ շատ հեռու չի, բայց նենց էլ չի, որ ոտքի ճանապարհ է, դրա համար ցած մի քանի ամիսը մեկ են գալիս դինոզավրերի սիրահարների համար, մի քիչ մոտիկ վեր թող ձեռքը, Ամնա Կարուշի սենց սիրուն շորիկներ ենք վերցրել, սենց մի հատ ռոզվի մայկա ու այս սենց մի հատ ահավոր սիրուն, սենց շորտիկ յուկա է, որ հետևի շորտիկա, բայց հա բալես իրա մայկայի հետա, սենց չգիտեմ ոնց ճիստամ, որ նորմալ երևա, այս սենց պիսիկով շոտ սիրուն սազեց, իրան է շորտիկը հակցրեցի, այսպես իմ պապան տվեցի, գնանք տուն իրար հետ կհակնենք, չէ՞ կտանք, հա շորերը, մի հատ էլ ուրիշ շատ սիրուն շորիկ էի վերցրել ջինսից, բայց քանի որ ինքը ջինսեր ու սենց ծփող չէր ընդհանրապես, չեղավ իր հակով, մեծն էլ չկար, ափսոս, շատ սիրուն էր, սկսել ենք ջերմուկից, երեքս էլ ջերմուկ շատ ենք սիրում ու բնականաբար ծմերուկից, իմ ամենասիրելի մրգերից մեկը, մանավան ծառը վիճակում, բացի խմիչքներից մեզ պետք է նաև մի քանի սենց խնամքի պարագաներ, այդ թվում նաև մարմնիգել, շամպուն, այդպիսի բաներ, դավը անգերազանցելի է իմ կարծիքով, այս
մարմիգելի հարցում։ Սովորական Colgate, կես լիտրանոց Head & Shoulders, իդեպ ինձ միշտ հետաքրքրում է, թե ինչի համար է շամպունի անունը Head & Shoulders, գլուխ և ուսեր, ինչի համար շկզեր։ Քանի որ գազավորված ու ուրիշ բնական հյութեր այդպես չեն օգտագործում մեր տանը, գտնենք այս ջրի հիմքով հյութերից, ավելի շատ ոչ թե բնական հյութ, այլ ինչ-որ համտված ջուր։ Ավելի անվնաս են, քան մնացած բնական հյութերը ու գայուշը մեր հետ կարախունի։ Ալոեի սուկ այդ դառը կլում։ Սառը թեյ, կլասիկ լիպտոնի դեղց։ Քո ձեռքով վերցրու, լավ։ Մալնայի սառը թեյ ուզում։ Ահա։ Ուրախ ես, ուրախանաս։ Մալինայա։ Այսպիսի սիրոպ, որը ջրով բացելու դեպքում վերածվում է հյութի, կարելի ասել տնավարի ասած մուրաբայի հյութ, որը ջրով բացելու դեպքում դառնում է կոմպոտ։ Ես այդքան էլ չեմ սիրում այդ սիրոպները, ավելի շատ իկոնա խմում մեր տանը, ու այդ մի շիշը ուղիղ մի տարի, եթե ոչ ավել ինք խմում է, որովհետև մենք չենք սիրում այդքան էլ։ Հիմնականում դեռ շաքար է այդ շշի մեջ, ու այդքան էլ առողջարար չէ, բայց դա երևի գազավորված սոկերից ավելի հարմար է։ Իմ հետաքրքրությունը ահա որ շարժվում է հենց հիմա այս ծմերուկի սիրոպը։ Ճիշտ է, այս սիրոպների հանդեպ ընդհանրապես հետաքրքրություն չունեմ, բայց քանի որ ծմերուկը շատ եմ սիրում, հազիվ եմ ինձ ասում, որ այս չվերցնեմ, ուղղակի չգիտեմ լավը կլինի թե չէ, արժի թե չէ, մտածում եմ։ Կոլան վերցնում ենք այս տարբերակով տան ունենալու համար, եթե հյուրեր ունենանք։ Մի հատ էլ սենց հյութ վերցրեցի մանդարինի կոկտեյլների համար, եթե ուզեմ ինչ-որ բան պատրաստեմ ցիմ բնական հյութերով։ Վերցրեցի նաև հալիմի, հատուկ գայուշի պատվերով կրիվետկա, ես գիտեք սենց բաներ չեմ ուտում, բայց Տիկոյի ծնունդին, որ առել էի, կհիշեք, այդ օրը կերավ ու այդ օրվանից ասում է դուրս եկել է, դուրս եկել է, այսօր հազիվ սենց միամից սառնարների կողքով էինք անցնում, տեսավ, հիշեց։ Առաջին անգամ եմ ստեղ տեսնում սենց հատով պապպաղակ, չաո է սա, ես քան ժամանակ չէի տեսել։ Ավելացան նաև տարակներ, շատ հավոր կոկոսի կապուտ պեչերներ, ամեն այլ ժամանակ չկա, արդեն հայտարարեցին, որ ժամը 9-ն է, մենք ինքնամոռած առաջին ենք անում դեռ։ Տեսեք, ժամը արդեն 9:30-ա, բայց լույս-լույսա։ Օր երկրորդ սիրելիներս հանդիպում ենք հաջորդ օրը առավոտյան, որովհետև երեք բավականին ուշ վերադարձանք խանութից, դասավորեցինք այն ինչ գնել էինք, եւս մի անգամ համոզվեցինք, որ ոչ մի երևելի բան չենք առել ու դրամարկում վճարեցինք հերթական 100 եվրոն։ Ինչևէ, հիմա արդեն կեսօր է, ժամը 12-ն է մոտենում, իսկ դա նշանակում է, որ մոտավորապես մի 30-40 րոպեից տուն են գալու Գայուշն ու Տիկոն, իսկ դա իր հերթին նշանակում է, որ ես պետքա պատրաստեմ ուտելու ինչ-որ բան։ Հանել եմ երեկվա գնած այս փոչիկները, որ հետ կան, ու որոշել եմ կարակի մեջ տապակեմ, ճիշտ է, իրենք արդեն եփված են, որովհետև հում ավելի սարսափելի տեսք ունեն, բայց ամեն դեպքում ես մի հատ կարակի մեջ թեթև կտապակեմ ու հետո պատրաստելու եմ այս մակարոնը։ Ինձ թվում է իրար հետ լավ կհամադրվեն, ճիշտ է, գաղափար չունեմ համի մասին, բայց միշտ բաղադրատոմ սերում վիդեոներում տեսնում եմ, որ սենց կաթնային սոուսով ինչ-որ այս մակարոնի հետ են համադրում, փորձենք։ Չեք պատկերացնում, թե ոնց կուզեի ես էլ սիրել ծովամթերք ու ինքս վայելել այս օվկիանոսի ծովի բարիկները, բայց տանել չեմ կարողանում։ Գուցե ժամանակի ընթացքում ճաշակս փոխվի տարիքի հետ, մի քանի տարի հետո, չգիտեմ, հետաքրքրություն առաջանա կամ համային ճաշակս փոխվի, համներ չգիտեմ ինչպիսին է, երբեք չեմ գերել, չգիտեմ կարողանամ այսօր փորձել թե չէ, ամեն դեպքում ընդհանրապես ցանկություն չունեմ փորձելու, բայց եթե ես լինեի որոշողը, կուզեի սիրել նմանատիպ բաներ։ Հիմա գազը միացնենք ու անցնենք գործի, այստեղ դրել եմ թավան, որի մեջ պետքա տապակեմ, եւ ջուրը մակարոնի համար։ Թավան թող մնա մի քիչ հետո կմիացնեմ, որովհետև սա մի 2-3 րոպեում պատրաստ կլինի, կարիք չկա երկար տապակելու։ Կանեմ այն ժամանակ, երբ մակարոնը արդեն պատրաստ կլինի։ Իսկ ես այսօր առավոտյան արդեն հասցրել եմ զբաղվել սպորտով, գիրք կարդալ, լինել խանութում, գնել այս մակարոնը, որը հիմա պատրաստելու եմ, ու այս բոլորին հայտնի սիրելի դեղին ռետինե մամայական ձեռնոցները,
Որովհետև այսօր որոշել եմ մանիկյուր անեմ ու քանի որ չեմ ուզում, որ իմ մի քանի ժամվա տանջանքը մի երկու անգամ ամալվանալու արդյունքում մաքրվի, որոշեցի, որ մոտ օրերս տանը գործ կանեմ ձեռնոցով, ինչը ընդհանրապես իմ սովորությունների մեջ չի մտնում, առհասարակ ես ամեն ինչ անում եմ սուպեր արագ ու այդ ընթացքում չեմ էլ հասցնում մտածել ձեռնոցի մասին, գիտեմ, որ լավ չի, բայց դե ես այդպիսինն եմ, ու ընդհանրապես այս ամառ որոշել եմ հայտարարել նպատակների իրականացման ամառ, ոչ թե ամեն ամառվա նման, երևի դուք էլ խոստովանեք, որ այդպես է, ամեն ամառվա հետ կազմում ենք միլիոնավոր պլաններ, ես եմ անելու, այն եմ անելու, սպորտով եմ զբաղվելու, լավ եմ ծնվելու, չգիտեմ, գիրք եմ կարդալու եւ այլն, ու միշտ, գրեթե միշտ այդ նպատակներն ու ցանկությունները մնում են օդից կախ։ Այս տարի առանց ոչ մի բան պլանավորելու միանգամից անցել եմ գործի, միանգամից առանց էլ երկար բարակ գցել բռնելու, մի օր որոշեցի, որ վերջ, նորմալ եմ սնվում, ուշադրություն եմ դարձնում սնունդից ու հնարավորինս թեթև եմ սնվում, որ այս շոքը վրաս ավելի շատ չազդի։ Բացի դրանից սկսեցի առավոտները զբաղվել սպորտով, մարմնամարզություն անել, հետո սկսեցի գիրք կարդալ, էլի առանց երկար մտածելու, ուղղակի ընտրեցի իմ սիրելի հեղինակին, որ ավելի հեշտ լինի սկիզբը, Ջեք Լոնդոն եմ հիմա կարդում, ու սկսեցի կարդալ ու այդպես ցուցակում ունեմ երևի մի 10 կամ մի քիչ ավել գիրք, որ նպատակ ունեմ այս ամառ կարդալու, տեսնեմ ինչպես կստացվի։ Ամեն դեպքում ուզում եմ ասել, պլանից անցել եմ գործողության փուլի ու արդեն այս երկու շաբաթը ասենց իմ մոտ պրոդուկտիվ շրջանա, ու այսօր նաև որոշեցի այդ ցանկին ավելացնել իմ ալիքը YouTube-յան ու մի քիչ փորձել ավելի հաճախ վիդեո նկարել, ու խնդրեմ, էլի առանց երկար մտածելու որոշեցի միանգամից սկսեմ նկարել, իհարկե ոչ մի բան չեմ խոստանում, թե քանի օրը մեկ վիդեո կլինի կամ չի լինի, բայց ամեն դեպքում կփորձեմ ավելի հաճախ։ Այն ընթացքում, ինչև մենք զարզակում էինք, ջուրը եղած, իհարկե փոքրիկ շատ տարա եմ դրել այս մակարոնի համար, բայց շատ չեմ քաշի, այնքան որ երկուսով ուտեն ու վերջանա, երևի այսքան հերիքա։ Մինչև մակարոնը կխաշվի, այստեղ դնում ենք մի կտոր կարակ և բացում ենք իմ սիրելի պոչիկները ու դնում ենք հավայի մեջ, վրան գրված է, որ պետք չի լվանալ, դրան համար չեմ լվանա, քանի որ արդեն եփված է, իմաստով չունի երևի։ Հիմա վրան կանեմ ուղակի, ահ, վստահ եմ, որ առանց աղի է, ու ինչ անեմ, երևի կարմիր պղպեղ, լավ է, գետնուք չել չաման, կայուշը կգա կուրախանա, մենակ տեսնեք, թե նախորդ անգամ, որ սարքել էին, ինչ հավեսով ու ինչ ախորժակով էր ինքս սրանք ուտում, ինչքան շատ ջուր դուրս տվեց, արդեն մի անգամ թափել եմ, երևի որ սառածա դրանից է, իքիչել եմ կարակտերում, որովհետև զրկ ջրի հետ թափեցի գնաց, հաստորեն սրանք եփելուց գնալով ավելի ու ավելի բուրջուրի կանում, վերջ անջատեցի, հիմա հանում եմ, որ սոուս սարքեմ այս հավայի մեջ, վերջ, տեղ դնում ենք էլի մի քիչ կարակ, մի բուրջուրի, ավելացնում ենք թթվասեր կամ սերիկ կարելի է նաև ավելացնել, համեմում ենք էլի աղով, սխտորի փոշիով, կանաչիներով, սև պղպեղ, մի քիչ էլ չաման, չաման շատ եմ օգտագործում, բայց իրականում այս փոշին այդքան այդ բաստուրնի չամանի համը չունի, բայց արտահայտիչ այդ համը չի տալիս էլի այդ էրիքների։ Այս ընթացքում անջատում ու քամում ենք մակարոնը և ավելացնում ենք արդեն պատրաստ սոուսի վրա, դարչի ձայնը արդեն լսվում է պատուհանից, ոնց էլ հասան, ժամանակին հասցրեցինք, ահա, և վերջ, մեր երևի համով ուտելիքը պատրաստ է, Էստիկոին, ես էլ Գայուշին, թող գան ուտեն, հետո կասեն համով է, թե չէ։ A few moments later. Եվ վեր
վերջապես եկա որվա իմ ամենասիրելի ժամը, պաղպաղակով սուրճ խմելու պահը, ու ես էլ կարիչներ ես որ հետը բերել, քանի որ շուտով պապաների տոննա, պատրաստեր ասենց բացիկ ու սկինը բեր։ Սիրելիներս, մենք քնեցինք, արթնացանք, սուրճ խմեցինք, լողացանք, թարմացանք, հովացանք ու արդեն հանգիստ կարող ենք տնից դուրս գալ, եղանակներ քիչ-քիչ արդեն հովանում է, երեկոն է մոտենում, ես մազերս լվացի ֆենեցի, ինչքան ուզում ա շոկ լինի, մեկա ես եթե մազերս լվացի, եթե պարտադիր ֆենեմ, որից լավ զգամ, այլ կերպ հնարավոր չի, կարիչի մազերը դեռ սենց հյուսած ա, տոնական ա հագնվել, ինչպես միշտ, ես էլ ծրծրի կոշիկներով առաջին անգամ տնից դուրս ա գալիս, ամբողջ օրը տանը սրանց հովաման գալիս, ասեց ուզում եմ հագնեմ, ուրեմն գնում ենք այս երեկվա առած այն սիրուն յուպկան, շորտիկը ու մայկան, փոխենք, չգիտեմ էլ ճիշտ ասած փոխում են, չեն փոխում, առաջին անգամ ասենց բան լինում, որ պետք է տանեմ փոխելու ինչ-որ բանը կամ հետ տալու, վերցնենք, վերցնեն, չէ, մեկ էլ ընդեղ կողքը այն սպորտային խանութից կայելի մեծ, ուզում եմ նորից մտնեմ լողազգես նայեմ, որովհետև այն մեկը հետ ուղարկեցի, ասել եմ, հիմա գումարը ինձ հետ են ուղարկել, քանի չեմ ծախսել ուրիշ բանի վրա, ավելի լավա գնամ առնեմ այն ինչի համար, որ նախատեսված ա, այդպես միասին գնանք պտտենք գանգտուն ու երևի ես որ երեկոյան կավարտենք վլոգը, կմոնտաժենք ու կտեղադրենք, որ վաղ ունենանք նոր վլոգ։ Առաջինը եկանք Օշան, տեսնենք այս շորերը ինչ են կանում, վերցնում են, չեն վերցնում ու նոր կիչնենք մյուս խանութ։ Ահա, լավ հովա։ Այստեղ ներսում էլ լիքը խանութներ կան, գնանք այս շորը հետ տանք, այստեղ էլ կմտնենք, կարողանում ենք ինչ-որ բան հետաքրքիր շորերը տվեցին, փոխարենը իսկ քարտի վրա դրեց գումարը, ինչքան որ վճարել էինք շորերի համար, ու հիմա կարող են գնալ այս քարտով գնումներ անել, ինչ որ ուզեք խանութից։ Գումարը։ Հա, փոխեցին գարիշի շորիկը, նույնից չկար հարմար, իրան վերցրեցին մի հատ հեռախոս, մի հատ սիրուն սենց սպիտակ շորիկ ենք առել, տանը կհագնենք, ցույց կտանք։ Գնացինք։ Հասանք Դեգյատոն, այնտեղ ասեցի կմտնենք խանութները, շորիկից հետո ու տենց էլ մոռացա ու դուրս եկանք, բայց ոչինչ, մտնելը մտանք, մնաց ես անծայրած իր խանութում, մեր ուզած բաժինը գտնենք, այո գտանք, արի գայիս եկանք, ցավոք ստեղ էլ չկար, հարցրեցի, ասեցի կայքով կա դրած որպես տեսականի, բայց խանութներում չկա, չգիտեմ ինչի համար, եթե ուզում եմ պետքա պատվիրեմ որ բերեն խանութ, երևի տես կանեմ, որովհետև ոչ հարմար տարբերակ չի հանդիպում էլի։ Գնում ենք ավտոբուսի կանգառ քայլելով, ոչ գնանք տուն, հասնենք տուն, այս նոր վերցրած շորիկը գայուշիկը հագնի ցույց կտանք, հետո երևի թեթև մի բան կուտենք, մեր երեկոյան հաղորդումը կնայենք, ամեն օր երեկվայ ժամերին մի հատ հաղորդում կայենք նայում հեռուստացույցով, վերջապես սկսել ենք հեռուստացույց տալ, գայուշն էլ ես քանի օրա սովորացնում են որ հեռուստացույցով մի հատ մուլտ են ցույց տալիս ամեն օր ժամը 4-ից 4:30-ից, դա նայի թե չէ, հեռուստացույցը մեր տանը դեկորատիվ ինչ-որ բնույթ ա գրում, այնքան չենք միացնում, ինչ-որ միացնում ենք, տեսնում ենք ինչ-որ աբնավլենյաներ ա եկել, չի միանում, ինչ գիտեմ ինչ։ Ձեզ էլ մաղթում ենք, որ այս վլոգը նայելուց հետո հասիբի ընգնեք ու այն պլանները, որոնք կազմել էիք այս ամառվա հետ կապված, սկսեք իրագործել, պլաններ գծել ու փոխարեն ու ուղղակի անցեք գործի։ Մենք էլ տեսնենք քանի րոպեից ավտոբուսը գալիս ու գնանք տուն։ Հուսանք մեզ հետ լավ է, շատ չձանձրացակ, ձեզ մաղթում ենք օրվա և ամառվա միանալի պրոդուկտիվ շարունակություն, լավ մնացեք, սիրեք, եղեք սիրված, իսկ մենք կհանդիպենք հաջորդ վլոգում։